Հայ հորիզոնի սիրելի ունկնդիր, ողջույն։ Մենք այս պահին գտնվում ենք Ախալքալակում։ Ձեզ ենք ծանոթացնելու Ջավախքից մի տաղանդավոր աղջիկա հետ, ով չնայած իր երիտասարդ տարիքին, 16 տարեկանում հասցրել է նվաճել աշխարհի բազում բեմեր՝ Եվրոպայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Հայաստանում, Վրաստանում և շատ այլ տեղերում։ Այսօրվա մեր հերոսը 16-ամյա Անահիտ Ստելմաշովան է Ախալքալակից։ Եկեք միասին ծանոթանանք աղջկա և նրա ապագա ծրագրերի հետ։ Տարեկանից զբաղվում եմ երաժշտությամբ և առաջին ելույթը ունեցել եմ մշակույթի նախարարությամբ դահլիճում և հիշում եմ 8 տարեկան էի, եկա սենց փոքր աղջիկ և նվագեցի մի հատ փոքր ստեղծագործություն և ստացվել էր նենց, որ դրանց առաջ ես չէի ունեցել ելույթներ, ասենք մեր երաժշտական դպրոցում կամ էլի մի փոքր դահլիճներում և արդեն դուրս եկա մեծ բեմ, երբ որ ինձ հարց են տալիս, թե վախում ես բեմից, դե չէ, ոնց կարող եմ վախենալ, որովհետև որ փոքր վախտվանից նենց ստացվեց, որ ես արդեն մեծ բեմում էի։ Եվ հետո սկսեցի արդեն նվագել համերգներ և մրցույթների մասնակցել, երբ որ արդեն 13 տարեկան հասակում ես նվագում էի Nutcracker մրցույթին մասնակցեցի և ստացա երկրորդ տեղը։ Դրանից հետո արդեն շատ-շատ համերգներ սկսեցի տալ, որովհետև որ արդեն շատ մարդիկ ինձ գիտեին և սկսեցի մենահամերգներով նվագել Վրաստանում, Հայաստանում և էլի ուրիշ երկրներում։ Հետո էլ նվագեցի Grand Piano Competition-ը, որը որ մինչև 18 տարեկան երաժիշտների համար ամենաամենաբարդ մրցույթն է, և ստացա լաուրեատի անուն, և շատ ուրախ եմ դրա համար, և ուզում եմ էլի մասնակցեմ էլի ավելի մեծ մրցույթներում, որոնք որ արդեն մեծ հասակների համար են, և նայենք, եթե ունենամ այնպիսի հնարավորություն, որպիսի Եվրոպայում մի հատ մրցույթի մասնակցեմ, շատ ուրախ կլինեմ։ Ես համերգներով եղել եմ Չեխիայում, Ֆրանսիայում, Իտալիայում և էլի ուրիշ երկրներում, Եվրոպայում։ Ամեն տարի լինում եմ Փարիզում, նվագում եմ համերգներին մեր հիմնադրամի, Սոստալնց հիմնադրամի, Մայստրո Միշելսոնի մոտ և այս տարի էլ ես 2023 թվականին գնալու եմ էլի, մենք ստանում ենք մաստեր կլաս և 10 տարեկանից ես արդեն այդ հիմնադրամում եմ և պարապում եմ իր մեթոդով, որը որ կազմել է Մայստրո Միշելսոնին, ես պարապում եմ իր այտյուդներով և պրոլեգոմեններով և վարժվում եմ իր ստեղծագործություններով։ Առաջի դասատուն եղել է Սվետլանա Կարոյանը, որը որ ինձ օգնել է սկսել զբաղվել երաժշտությամբ այստեղ Ախալքալաքում, հետո արդեն մի քանի ուսուցիչ ունեցել եմ և հիմա ես սովորում եմ Նինո Քաթամաձեի մոտ, որը որ հիմա պրոֆեսոր է Թբիլիսի կոնսերվատորիայի և ուզում եմ ասել, որ հիանալի մարդ է և շատ-շատ մեծ երաժիշտ և իրա հետ շատ-շատ հեշտ է ինձ պարապել է, հասկանալ է երաժշտությունը և դրա համար շատ շնորհակալ եմ նրան։ 2018 թվականից ես Աթքեն Արմենյան հիմնադրամի սանն եմ, որը որ Կանադայում է, հայկական հիմնադրամ և շատ ուրախ եմ, որ այդպիսի հիմնադրամներ կան, որոնք որ օգնում են հայ երաժիշտներին,
Եվ շատ շնորհակալ եմ նրանց, որովհետև որ ես ունեցել եմ շատ-շատ համերգներ, ես նվագել եմ Զարթոնք Ակադեմիայում եմ եղել, որը որ տեղի էր ունեցել Վանաձորում, եւ ծանոթացել եմ մեծ երաժիշտների հետ, Նարէ Արխամանյանի հետ եւ Ալին Քուտանի հետ, եւ աշխատել եմ դաշնակարուհի Նարէ Արխամանյանի հետ, պարապել եմ եւ շատ-շատ գիտելիքներ եմ ունեցել, եւ շատ շնորհակալ եմ այդ հիմնադրամին, որը որ մինչեւ հիմա ինձ օգնում է։ Արդեն երաժշտությունը ոչ թե իմ գործողությունն է, նաև իմ կյանքն է, որովհետև որ առանց երաժշտությամբ ես չեմ կարողանա ապրել, որովհետև որ ամեն օր, արդեն մի օր եթե ես չպարապեմ, ես հասկանում եմ, որ ոնց որ մի բան պակաս է, եւ ուզում եմ պարապել, եւ առաջ շատ-շատ-շատ ժամեր չէի կարող պարապել, ինձ ստիպում էին, որպեսզի ես պարապեմ 7 ժամ, հիմա հասկանում եմ, որ ես եմ ուզում, եւ երբ որ չեմ պարապում, չեմ հանգստանում, ուզում եմ ավելի շատ պարապեմ։ Նո փոքր ժամանակից ինքը, նո մենք զգացինք, որ սլուխ ունի եւ սիրում է երաժշտությունը, բայց ինքը բացի երաժշտական դպրոցից էլի գնում էր կարատեի։ Դե հավեսով գնում էր, օ, մրցույթների մասնակցել է, ստացել առաջի երկրորդ տեղեր, նո լավ էր պատրաստում, լավ էր պարապում, բայց դե հետո, չգիտեմ, երևի ինքը ավելի շատ զգաց, որ ինքը երաժշտությունը ավելի շատ է դուր գալիս, եթե ես մենք էլ ծնողները երևի մենք էլ մտածինք, որ երաժշտության թողնենք, դասատուն վախենում էր, որ հանկարծ մատները ոչ մի բան չլինի, մրցույթների ժամանակ միշտ ասում էր զգուշ եղեք, հանկարծ երեխին վնաս չտաք, դե հետո որոշեցինք երաժշտությունը ավելի երևի իր համար կարևոր է։ Դե երևի կարատեն շատ բան իրան տվեց, ավելի ամրեցուց իր խասյաթը, ինքը մի երկու տարի գնաց կարատեի Երևանում, Փոթիում, Թիվլիս, մեր ախալ քաղաք շատ մասնակցել է մրցույթների, տարբեր տեղեր էր վերցնում, լավ էր ստացվում մոտը։ Սպորտը ինձ համար դա էներգիա է, որը որ ինձ օգնում է նվագելուց, որովհետև որ երբ որ դու նվագում ես, դու պետք է ունենաս ուժ եւ մոտիվացիա, որպեսզի դու լավ անես քո գործը։ Նո գիտեք ոնց, ոչ մենակ ես, իրա պապայի կողմից էլ, տատիկը, պապիկը, իմ կողմից էլ կա, բոլորս էլ ունեցել ենք մենք այդ տաղանդը, բայց Անահիտ ինքը ուրիշ է, ինքը ուրիշ ձև է խասաթովել, աշխատասեր է շատ, ոչ մենակ տաղանդն է տեղի հարկ այդ ամեն ինչը, ոչ մենակ տաղանդով է ստանում, ինքը շատ աշխատասեր է եւ նպատակին հասնող է, դրա համար որ շատ անգամ լինում է, որ ինքը ուզում է, ես չգիտեմ, նո ոչ որ մի դժվար բան սովորել, բայց դասատուն ասում է, չէ, չէ, դեռ շուտ է, դեռ չի կարելի, ինքը իրանը անում է, վերջը կարա առանց դասատուի ասելու սովորել, հետո ասել, որ ես սովորել եմ, հիմա պետք է աշխատենք, ինչա, ինչ եմ սխալ արել։ Հեշտ չի, իհարկե, ոչ ծնողների համար է հեշտ, ոչ բոլոր բարեկամությունը, ոնց որ այդ մոմենտին, երբ որ պետք է օգնել ես երեխին, ուր էլ որ գնացել է, Վրաստան, թե ուրիշ երկիր, բոլորն էլ օգնել են, որ իրան նպատակին հասցնենք։ Հեշտ չի, բայց կա մի այդպես բան, երբ որ
բեմի վրա ինքը նվագում է, այդ զգացողությունները արդեն չես կարող համապատասխանել ոչ մի դժվարության հետ։ Նու, առաջինը իհարկե տունը չմնալ, այդ կան ճանապարհը, անընդհատ գնալ գալ, հիմա ավելի մի քիչ հեշտ է, հիմա ինքը մեծ, ինքը կարա գնալ մենակ։ Փոքր ժամանակ շատ շուտ էր գնում Թիվլիս, հետ էր վերադառնում, դրա համար որ միշտ Թիվլիս չէր ապրում, հիմա արդեն միշտ ապրում այդտեղ։ Դե փողի հետ կապված էլ արդեն չեմ ասում, այդ իհարկե ավելի այդ ամենա այնպես բաննա, որ ամեն անգամ այդ դժվարությունը կա, բայց փորձում ենք անել այտենց, որ երեխին հասցնենք նպատակին։ Անահիտը իրանց համար ոնց որ իդեալ լինի, հա, ու այդ իրա աշխատասերությունը, իրա ամեն ինչը իրանց համար կարևոր, իրանք ուզում են լինել ոնց որ ինքը, իրանք ուզում են ամեն ինչ անել, իրանք մտածում են, որ ինչ որ Անահիտը անում է, դա ճիշտ է։ Նա Անահիտը սպորտով հիմա էլ է զբաղվում, հա, եթե ինքը առավոտ հելում ասկսում այրա մարզանքներ անել և այլն, իրանք ձյո, մենք էլ ենք անելու, մամա սպասի, մենք դերա դա անենք, հետո արդեն ամեն ինչ ուրիշ։ Մտածում եմ, որ ես ախալ քաղաքից եմ և որ փոքր քաղաք է, դա ինձ համար ավելի լավ է, որովհետև որ փոքր քաղաքում սկզբից ավելի հեշտ է ինձ թվում է գիտելիքներ ստանալ, և հետո էլ արդեն, երբ որ եթե դու ընտրել ես քո պրոֆեսիան, դու կարող ես արդեն ինչ-որ ուրիշ քաղաքներում գնաս և ստանաս այդ կրթությունը, բայց ես ախալ քաղաքում շատ-շատ լավ մարդիկ ունեմ և իմ հարազատները ստեղ են, դրա համար շատ եմ սիրում այս քաղաքը և շատ օգնել են ինձ այս քաղաքում, որպեսզի ես արդեն դառնամ, հետո արդեն դաշնակարուհի, դրա համար շատ եմ սիրում իմ քաղաքը։ Ես գիտեմ, որ իմ հարազատները, իմ մաման, պապան և իմ քույրիկները փոքրիկ, նրանք ամեն անգամ իմ հետ են, և իմ պապիկները և տատիկները, որոնք որ ինձ օգնել են, որպեսզի ես արդեն ստանամ կրթություն, որպեսզի գիտենամ, թե ոնց է այդ երաժշտական կյանքը, ոնց որ դրա համար ես նրանց շատ սիրում եմ և ուզում եմ ասել, որ նրանք շատ-շատ-շատ ինձ օգնել են և ես նրանց շատ-շատ շնորհակալ եմ դրա համար։ Thank you.
ես փոքր վաղտվանից ապրել եմ եւ մեծացել եմ Վրաստանում եւ հիմա էլ ես վրացիների հետ ունեմ գործ, ասենք, եւ սովորում եմ վրացի դասատուների մոտ եւ վրացական դպրոցներում։ Դրա համար ես խոսում եմ վրացերեն, երբ որ ես դասերի եմ, բայց ես հայ եմ, որովհետեւ որ փոքր վաղտվանից ես տանը սովորել եմ, իմ մաման ու պապան խոսացել են հայերեն եւ ես բոլոր տրադիցիաները եւ ինչ որ կա, ես հայերեն եմ եւ զգում եմ ինձ հայ։ Բայց ուզում եմ, որպեսի լավ հայկական կրթություն ստանամ, որովհետեւ որ այդքան էլ լավ չգիտեմ։ Հայաստանում ունեցել եմ ելույթներ եւ շատ էի ուզում հիմա ամենահամերգ երբ որ ունեցա, ես հասկացա, որ հայ հանդիսատեսը լրիվ ուրիշ է, որովհետեւ որ ինձ համար շատ հարազատ են եւ ոնց որ իմնա։ Դրա համար ես շատ եմ ուզում էլի համերգներ ունենալ Հայաստանում եւ հայ հանդիսատեսը տալիս է շատ մեծ էներգետիկա ինձ եւ ամեն անգամ երբ որ ես ունեմ ելույթներ Հայաստանում, ես հասկանում եմ, որ դա լրիվ ուրիշ է, ուրիշ տեղերի, երբ որ ես նվագում եմ եւ ունեմ ելույթներ, ես շատ եմ սիրում բոլոր հանդիսատեսներին, բայց հայկականը դա ինձ համար շատ հարազատ է։ Հայկական երաժշտությունը դա ինձ համար լրիվ շատ հետաքրքիր թեմա է եւ ես շատ եմ սիրում Կոմիտասի ստեղծագործությունները եւ նվագում եմ։ Երաժիշտներից եւ դաշնակահարներից ես սիրում եմ լսել Խաչե Բունյատիշվիլին, Դենիս Մացուևին, շատ եմ սիրում լսել Հորովիցին եւ շատերի մասնակիցները ասում են, որ ես նման նվագում եմ ոչ որ Հորովիցը եւ ինձ համար դա շատ հաճելի է։ Եվ նաեւ սիրում եմ լսել Էլիսո Բոկվաձեին, ոչ որ ես հիմա հիմնադրամում սովորում եմ։ Այսպիսին էր մեր տեսանյութը, որով ձեզ ներկայացրինք ախալքալակից երիտասարդ և տաղանդավոր Անահիտ Ստելմաշովային։ Ձեզ համար աշխատեց Սոնա Տոնականյանը, տեսախցիկից այն կողմ Քրիստինե Հակոբյանն է, ջավախքից հատուկ Հայ Հորիզոնի համար։